Անդունլատրելի եկով կասում նման դրսևորումները Կադիրովը բարկացել է ադրբեջանցների վրա եւ արել է կոշտ հայտարարություն, երբ իմացավ, որ Վրաստանում ադրբեջանցները հարձակվել են հայերի վրա եւ կա վիրավոր, եւ այս ամեն ինչը որակվեց որպես ազգամիջյան պատերազմի դրսևորում։ Մենք դատապարտում ենք այս գործելաոճը, որը երբեք չի կարող հարգանքի արժանանալ, իսկ նման գործելաոճ դրսևորողները ընդհանրապես կորցնում են մնացած հարգանքը եւ մերժվում տարածաշրջանի երկրների կողմից։ Մենք եղբայրաբար ենք ընդունում հայերին, նաեւ եղբայրաբար ենք ընդունում ադրբեջանցերին եւ ցանկանում ենք, որ նրանք իրենց հարցերը լուծեն խաղաղ ճանապարհով, ազգամիջյան պատերազմ չտանեն, եւ դատապարտում ենք այն կողմին, որը հրահրում է բախումներ, թե դա կլինի Ադրբեջանը, թե Հայաստանը։ Դա մեզ այդքան էլ չի հետաքրքրում, մեզ հետաքրքրում է, որ լինի խաղաղություն, իսկ խաղաղության խախտողները ստանալու են իրենց արժանի պատիժը։ Իրականում Կադիրովի նկատի է ունեցել Ադրբեջանին, եւ քանի որ ադրբեջանական կողմն է հրահրել բախումներ եւ ամեն ինչ տարել դեպի գրեթե մարդասպանության, ադրբեջանական կողմը կանգնելու է պատասխանատվության առջև նախ Վրաստանի տարածքում, հետո դրա տարածքից դուրս։ Նույն դրսևորումը ադրբեջանցիները կատարում են Ռուսաստանում, կատարում են Եվրոպայում, ինչը բերելու է մեծ դառը հետևանքների ադրբեջանի իշխանությունների համար։ Նրանք ստանալու են իրենց արժանի պատիժը, եթե այս գործելաոճը շարունակվի։ Հայերից պետք է իրենք հեռու մնան, եւ ժամանակին Կադիրովը ադրբեջանցների մասին ասել է հետեւյալը. նրանք մինչեւ իրենց գլխին ծանր հարված չեն ստանում, չեն հասկանում, որ չէր կարելի դիմացինի հետ վատ վերաբերվել, բայց երբ հարվածը ստանում են, պետք է անընդհատ պահել հարվածի տակ, որպիսի իմանան իրենց տեղը եւ դիրքը։ Այո, ադրբեջանցները այդպես են, ադրբեջանցները այսօր ռազմական գործողությունների հաջողության համար իրենք ցանկանում են իշխել ամբողջ աշխարհին, ցանկանում են ասել, որ մենք հաղթել ենք հայերին, մենք պետք է ստորադասենք հայերին, մենք ավելի բարձր ենք, քան հայերը, եւ այլն։ Դուք ինտելեկտուալ առումով հաստատ ավելի բարձր չեք, քան հայերը։ Դուք հայերից ավելի բարձր եք ձեր երկրի ունեցվածքով։ Դուք ունեք նավթ, դուք ունեք փող, բայց հիմնական արժեքները դա չէ, դա ուղղակի կարող ես ծախսել քո անվտանգությունը ավելի ապահովելու համար, հարձակում կազմակերպելու համար։ Իսկ Հայաստանը, եթե ունենար այդ հնարավորությունները եւ այս մտավոր ունակությունները, հաստատ ավելին էր լինելու, քան կա Ադրբեջանը։ Ադրբեջանցերին պետք է պատժել աշխարհի ամբողջ ծայրերում եւ ստիպել այն երկրներին, որտեղ ադրբեջանցները վատ են վերաբերվում հայերի հետ, խոսել դրա մասին, ադրբեջանցներին ցույց տան իրենց տեղը, քանի որ եթե դա չլինի, ուրեմն շարունակական բնույթ է լինելու։ Ադրբեջանցները նաև իրենց երկրի ներսում են իրար միս ուտում։ Բաքվում ամեն օր կայանում են բողոքի ակցիաներ, եւ հենց դա է դառնում պատճառ, որ Ալիևի իշխանությունը թուլանա։ Եվ հետո էլ կան որոշները, ովքեր ասում են, թե Ադրբեջանում ամեն ինչ նորմալ է, ադրբեջանցները անգամ դրսերում հայերին չեն կպնում, Ադրբեջանում ամեն ինչ շատ վատ է, ադրբեջանցները ագրեսիվ վերաբերմունք են ցուցաբերում ամբողջ հայության նկատմամբ եւ հրահրում են բախումներ, արհեստականորեն լարում են իրավիճակը։ Ազգային ժողովի հանրապետական նախկին պատգամավոր Շմայսի նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Նրան դատի է տվել Ամերիա բանկը։ Ըստ տեղեկությունների, Շմայսը բանկին պարտք է մնացել 10 միլիոն եւ ավելի դրամ, որի համար բանկը Շմայսին դատի է տվել։ Ինչպես գիտենք, ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները տարիներ առաջ հեղափոխությունից հետո ներխուժել էին Շմայսի տուն, տարբեր արգրավումներ իրականացրել, Շմայսի զենքն էին վերցրել, բայց պնդումներ կան, որ Շմայսը տիրապետում է բավականին մեծ ունեցվածքի, երևի այս 3 տարվա ընթացքում հանրապետականներից շատերը Շմայսի նման քամուն են տվել իրենց ունեցվածքը, քանի որ այլևս չեն կարողացել դիմել այլ լծակների կրկին հարստանալու, ինչ ունեցել ծախսել են, կերել են եւ մնացել են սնանք վիճակում։ Իհարկե նրանք հո Սերժ Սարգսյանի մտերիմներ չէին, որ միչեվ ոտքից գլուխ թաթախված լինեն միլիարդների մեջ եւ ինչքան ուզեն ծախսեն եւ չհատնի իրենց փողերը։
Շմայսի նմանները դեռևս շատ կան, նրանք կորցնում են իրենց ունեցվածքը և դա այդպես էլ պետքա լինի։ Ոչ ոք չի վայելելու երկրից թալանածը։ Նրանք հայտնվելու են պատասխանատվության առջև։ Այսօր Հայաստանում հաստատվել է օրենք և դա ապացուցվում է նրանով, որ բանկը կարողանում է դատի տալ նախկին պատգամավորի։ Եվ եթե Շմայսը լիներ պատգամավոր, բանկը երբեք այդքան հնարավորություն ու համարձակություն չէր ունենա և դատարանում հաստատ բանկի օգտին որևէ որոշում չէր կայացվելու, ինչքան էլ որ բանկը լինի արդար։ Այս մասով այո, Հայաստանի Հանրապետությունում օրենք գործում է, ոչ մի գույք, ոչ մի լումա չի ներվելու ոչ ոքի։ Ես մարդիկ իրենց ունեցվածքին հասել են թալանելով, սրան նրանից ինչ որ բան խլելով և ասել են ինչ որ մի կարողության, այսօր այդ կարողություն իրենք կորցրել են, քանի որ այդ լծակները չկար թալանը ավելացնելու, ինչ կար ծախսեցին կերան, հիմա սննկացել են։ Այս մարդիկ սովոր չեն, արդար քրտինքով աշխատեն, այս մարդիկ անգամ բիզնեսանել չգիտեն արդար ձևով, իրենց իմացած ձևերը այլևս մնացել անցյալում, իսկ սրանք այս նոր իրականության մեջ չեն կարողանալու երկար գոյատևել, կարծես թե ձուկը գտնվից համակվում։ Եվ սա իրականում շատ վատ է, որ այս պատկերն է ունեցել Հայաստանը նախկինում։ Սերժ Սարգսյանը հիմար խոսելու փոխարեն թող մի հատ վեր հիշի, ովքեր էին հանրապետական նախկին պատգամավորները իր իշխանավարման տարիներին. Շմայս, Լֆիկ, Տուշոնկա, տարբեր քրեական հեղինակություններ, Սաշիկ Սարգսյան, Շշի Մելո օրինակ, Սերյան Սարոյան, նմանատիպ դեմքեր, ովքեր ընդհանրապես կապ չունեն խորհրդարանական համակարգի հետ, իրենք ոչ փորձ ունեն, ոչ խելք ունեն և ընդհանրապես ոչինչ չունեն, ուղղակի կային լծակներ ձայն հավաքելու, իրենք կարողացել են այդ ձայնը հավաքել, գեներալները ձայները հավաքել են բանակի հաշվին, թաղային հեղինակություններ ձայներ հավաքել են սրան նրան համոզելով, վախեցնելով, տարբեր խոստումներ տալով ու Սերժիկին ձայն են բերել ու դրա համար գնացին ազգային ժողովում նստեցին որպես պատգամավորներ։ Եվ այսպես էր, որ Հայաստանի Հանրապետությունը գնաց կործանման, և մենք կրկին ուզում ենք հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության ձախողումների կործանման թիվ մեկ պատասխանատուն դա Սերժ Սարգսյանն է և վերջ, եթե դուք հիշեք նրա կադրերը նախկինում, հանցագործ կլանի ներկայացուցիչներ, արնախումները, թե ինչպես էին մարդկանց ահաբեկում, դուք ուղղակի այսօր Սերժ Սարգսյանին ձեր ձեռքով կտանեք, կդատեք, թքած դատավորների վրա, թքած նրա վրա, որ ապացույցները քիչ են կամ չեն ուզում բացահայտել։ Սերժիկ Սարգսյանը պատասխանատու է ամեն ինչի համար և պետք է դա ինքը կրի։